Ես արդեն տանն եմ, կարակից խեղտեք։ Ինչ ես անում։ Խեղտում եմ, դու ինչ ասեցի։ Չեմ տանում, չեմ տանում։ Եսի տուն չէ, եսի գազարանոցա։ Էմիլովա։ Ինքը։ Լմիրոպը, Էմիլը դու ես, խապում ես արա։ Լևոն, ես եմ նենջա սենյակը, շատ լավ սենյակը ու ունի իր անհատական սանհանգույցը։ Այ մամա ջան, այ մամա ջան։ Ազիզյանները, այսօր, Armenia TV-ի եթերում։